պատերազմ, հաշվարգն որ պատերազմի համար, ամեն մի հարցնի մետ պատասխան, կնարկենք այս բոլորը։ Պատասխան խորամանկ Նիկոլին, ամբողջ գիշեր չէի քնել, սամանի զորքերին էի զանգում։ Այսպիսի հիմարություն կարող է թույլ տալ միայն բացարձակ հիմարը, ուրիշ ոչ ոք չի կարող այսպիսի հիմարություն թույլ տալ։ Այժմ մտնենք Նիկոլ Փաշինյանի Facebook-ի պաշտոնական էջը և կարդանք, գտնվելով տեխնիկական հնարավորությունների, օգտվելով տեխնիկական հնարավորություններից, կեսգիշերն անց զանգահարում եմ առաջնագծի տարբեր տեղամասեր զրուցում հրամանատարների և զինվորների հետ։ Այս զանգը արել եմ ընդամենը րոպեներ առաջ, մնացածը տեսանյութում։ Նիկոլ Փաշինյան, Հայաստանի և հայ ժողովրդի կողմից ընտրված վարչապետ, խափնված հայ զոմբիների կողմից ընտրված վարչապետ, որը անում է այսպիսի հայտարարություն։ Սա ինչ է նշանակում։ Արծրունը և այն աղջիկը, որոնք զինվորական տեղեկություններ են հաղորդում, նույնը ած են, որը գլխավորում է Նիկոլ Փաշինյանը, հայտարարություններ են անում, որ առաջնագծի հետ ընդհանրապես չխոսել, ընդհանրապես զինվորների հետ հեռախոսակապ չունենալ։ Կեսգիշերն անց զանգարում եմ առաջնագծի տարբեր տեղամասեր զրուցում հրամանատարների զինվորների հետ։ Այսինքն, այս մարդը կամ հիմար է, կամ ազգադավ, կամ հենց ինքն է կատարում նա, որ մեր մատաղ սերունդը սամանին մահանա։ Հայաստանի առաջին մարդը, որը պետք է ավելի տեղեկացված լինի, կամ որևէ մեկը, եթե կատարում է նման սադրանք, այստեղ ինչ է մնում անել այս մարդու հետ։ Եթե այս մարդը ԱԱՑ-ի նկատմամբ կասկածներ ուներ, Հայաստանում կան այլ ծառայություններ, կարող էր այդ ամենը վերցնել իր հսկողության տակ և վերացնել ԱԱՑ-ի այդ անդամներին, մինչև ԱԱՑ-ի ղեկավարը, որը կատնակեր լակոտին դրել է ԱԱՑ-ի ղեկավար։ Ինչ է նա դա անում։ Այժմ հիշենք Նիկոլ Փաշինյանի ասած մի խոսքը։ Հանրապետության հրապարակում։ Ես Հայաստանի Հանրապետության վարչապետը չեմ, դուք բոլորդ եք Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը ինքը դիտավորյալ նշանակում է ամեն կարևոր Հայաստանի պաշտպանության, անվտանգության պոստերում այնպիսի մարդկանց, որ իրոք երկիրը քանդեն, հետո ինքը մեղավոր չէ, մեղավոր են հրապարակում հավաքված Սորոսի 760-ից ավել, 774 կարծեմ, կուսակցությունները, կազմակերպությունները, որոնք կատարում են Հայաստանի կործանման ծրագիրը, հենց այդ լակոտ լուկուտներն էին կիսաջհուտ հավաքված Հանրապետության հրապարակում և մի անուղեղ հայկական մասը, որը հավատում է Լևոնի գործակալ Նիկոլ Փաշինյանին։ Եվ Նիկոլ Փաշինյանը նորից մեղավոր չէ, ԱԱՑ-ի առաջին ղեկավարին փոխելուց հետո ինքը մեղավոր չէ, երկրորդին փոխելուց հետո ինքը սամանից ստացավ այսպիսի տվյալներ։ Սամանում հրաման տվողը միայն Նիկոլ Փաշինյանն է, առաջ կամ հետ, մնացածը ոչ մի հրաման չեն տալիս, միայն պաշտպանությամբ են զբաղվում տվյալ տեղամասում։ Իսկ եթե հնարավորություն կա առաջ շարժվելու, առանց Նիկոլի գիտության ոչ մի ղեկավար գլխից ձեռք չի քաշել, որպեսզի առաջ շարժի։ Այս բլեֆը Նիկոլ Փաշինյանը պատրաստել է նրա համար, որպեսզի հողեր հանձնի,
հիշենք նաև Նիկոլ Փաշինյանի այն արտահայտությունը. Այս պատերազմում մենք հաղթելու ենք, բայց ինչ ավարտել ունենա այս պատերազմը, մենք հաղթանակած ենք. Սա Լևոն Տեր-Պետրոսյանի նմանատիպ խոսքն է, միայն մի քիչ ձևափոխած. Եվ Նիկոլը եւ Լևոնը չեն հասկանում, որ այսօր մենք արդեն կարողանում ենք մեծ կապի միջոցների օգնությամբ ամբողջայությանը տեղյակ պահել իրականությունը, որը հնարավոր չէր 90-ական թվականներին։ Կրկնեմ, 90-ական թվականներին, երկու օրով լինելով Արցախի պատերազմի տեղամասերում, տեսնելով, որ հայ ազատամարտիկներին սխալ ինֆորմացիա ինչպես են տալիս լևոնական ստրուկները և գցում ծուղակը, կամ լևոնական սնայպերները ինչպես են ոչնչացնում հայ հերոսներին, այդ ամենը ձայնագրված մի քանի օրինակով թողվել է Հայաստանում, բայց այն միայն գաղտնի մի 10-20 մարդու մեջ հրատարակվեց, դիտարկեցին եւ այլն։ Այսօր մեծ հնարավորություն կա, որպեսզի աշխարի բոլոր հայերը հասկանան, որ միայն այս մեկ պունկտը լրիվ բավական է բացահայտելու սրասրիկայությունը։ Այսինքն, եղբայր, համարենք, որ դու իրական հայ ես, և քեզ ոչ թե Սորոսն է նշանակել, այժմ մի փոքր ընդհատենք սա, այստեղ ինչ կատարվեց։ Սերժ Նարիմանովին համաշխարային անգլիական Սորոսյան մի ճյուղը, մյուս ճյուղը Ռուսաստանի Պուտինյան ճյուղը, երկուսն էլ Անգլիայի կողմից ղեկավարվող, ստիպեցին 7 շրջաններ հանձնել։ Սերժ Նարիմանովը, ինչպես կրկնել եմ նախորդ ֆիլմերում, կատարելով իբր Սասնա Ծռեր օպերացիան, հրաժարվեց դա անելու և 2 տարի մատերի ծերին պարասնելով բոլորին, ուզում էր նորից պարացնի մատների ծայրին, բայց նրան հրահանգ տվեց և Սորոսականների կողմից և Ռուսաստանի կողմից, եղբայր, կամ պետք է հանձնես 7 շրջանները, կամ հեռանաս տեղը ձիջես մեկ ուրիշի։ Ռուսները դրա համար պատրաստել էին Կարենին, իսկ Սորոսականները Նիկոլին, և այստեղ Սորոսականները հաղթելով Պուտինին նշանակեցին Նիկոլին Հայաստանի ղեկավար, ոչ թե Նիկոլը ընտրվել է, այլ նշանակվել է։ Կրկնություն չլինի ասելը, Տիգրան Մեծից մինչ օրս Հայաստանում միակ հայ ղեկավարը և ընտանիքով, և ազգությամբ, և հայանպաստ գործ կատարել է միայն Անտոն Քոչինյանը, մնացածը բոլորը օտար երկրալ լրտեսներ են եղել, հաշված Տիգրան Մեծից մինչև Կարեն Դեմիրճյան և այլն։ Դուք չկարծեք, թե նրանք կատարել են հայանպաստ գործեր։ Եթե ինչ-որ գործեր էլ կատարել են Ռուսաստանի ամրապնման կամ աշխարհում նոր տեխնիկա, տեխնոլոգիա ստանալու համար, դա Կարեն Դեմիրճյանի հնարքը չէ, այլ դա պետք է եղել անգլիացիներին։ Եվ այսօր, նշանակելով Նիկոլ Փաշինյանին Սերժ Նարիմանովի փոխարեն, ինչ է տեղի ունենում։ Նիկոլ Փաշինյանը, ինչպես կրկնեմ, արտահայտվում է, ինչ էլ լինի, մենք հաղթանակած ենք, այսինքն Նիկոլը պետք է հողերը հանձնի։ Նիկոլը իր վիզն է վերցրել հողերը հանձնել 620 միլիոն ամերիկական դոլարի համարժեք 5 շրջաններ առայժմ։ Եվ այդ գումարը վերցնելով Նիկոլը, որին ավելի մի քիչ մեծ գումար, մի մասը նաև բաժանվեց այդ ազգային ժողովի ջհուդ լակոտների միջև, բոլորը ուրախ են և կարծում են հայ ժողովուրդը պետք է ընդունի այս սրիկայությունը։ Եվ այսօր Նիկոլը ցուկ ծվանքի մեջ լինելով, նա կատարում է բազմաթիվ սխալներ և այստեղ գերագույն շտաբը, հայ գեներալները, ազգությամբ հայ ոստիկանությունը և այլ ուժային ծառայություններ լռում են, որոնք կարող են միահամուռ կերպով վերացնել այս կորոնավիրուսը, այս ժանտախտը Հայաստանի տարածությունից, ընդհանրապես և բոլոր այդ
90,000 ջհուդներին։ Այստեղ ոչ մեկը ոչ մի անգամ չշեշտեց, որ Տիգրան Մեծը 10,000 ջհուդներ բերելով Հայաստան, հիմնականում Արցախ, նրանց փրկեց ոչնչացումից։ Այսօր ինչու է Իսրայելը հարձակվում Հայաստանի վրա։ Իսրայելի հարձակվելը դա չի նշանակում, որ Իսրայելը իր զորքով, այսինքն իր տված զենքերով, մինչ օրս զենքեր է մատակարարում Ադրբեջանին։ Ինչու է Իսրայելը ոչնչացնում Հայաստանը, երբ որ Հայաստանում ունի 90,000 տարբեր գործերի դրված չինովնիկներ։ Հանձինս նաև Նիկոլի Կին, Աննա Հակոբյանը։ Աննա Հակոբյանը, որը իրեն ամեն օր ցուցադրում է տարբեր սայթերում, թե ինչ աշխատանքներ է կատարում, և այդ տիկնոջ սրիկայությունները նման են ծաղրանքի և հեգնանքի։ Միայն այսքանը բավական է և բավական էր ԱԱՑ-ին, որպեսի Նիկոլին փակեին և ասեին, կամ դու օտար երկրա լրտես ես, կամ խելքապակաս գնում ես հոգեբուժարան բուժվելու, դու իրավունք չունեիր սամանի զինվորներին և հրամանատարներին զանգելու և ժամերով բամբասելու և այնտեղ կազմակերպելու մի քանիսին, որ ասեք, որ ԱԱՑ-ի կողմից այսպիսի բան է կատարվել, հողեր հանձնել, Նիկոլը ինքը հողերը հանձնում է և շարը գցում է ուրիշների վրա։ Եվ նույնիսկ նա իմ սիրելի անձնավորությունն էլ չէ սասնածռերի գործողությունների ժամանակ, նույնիսկ Վիտալի Բալասանյանի անունը շեշտելու։ Պատերազմի 3-րդ թե 4-րդ օրը Վիտալի Բալասանյանը Լելետ թեփեն վերցնում է, իսկ հետո ազգը մոռանում է և Նիկոլը նրան համարում է ազգի դավաճան։ Ազգի դավաճան, երբ որ հենց այսքանը բավական է Նիկոլի դավաճանությունը գտնելու և նրան պատժելու համար։ Լրտեսին գտնելու համար ամենափոքր մանրուքը, որ սխալը ինքը թույլ է տալիս, արդեն բավական է նրան պատժել։ Բայց Հայաստանում, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանն է շեշտում, հայերը սիրում են լրտեսների և ազգադավերի, և դրա համար չեն պատժում։ Այսօր Նիկոլը արդեն պետք է լիներ ԱԱՑ-ի պադվալներում և խոստովաներ իրականում ինքը ով է, որը չի կատարվում։ Ասնենք առաջ, Շուշիի բերդի ռմբակոծումը։ Այս հարցը մի քիչ ավելի խորը քննադատենք, դիտարկենք և ուսումնասիրենք, որպեսզի հասկանալի լինի բոլորին։ Շուշիի բերդի ռմբակոծումը երկու փուլով դիտարկենք։ Առաջի փուլ, եթե հայ զինվորը ծառայում է հայրենիքին, նա պետք է Հայաստանի դրոշին, Հայաստանի զինանշանի տակ երդում տա բարձաստիճան սպային, մեկնի ռազմաճակատ, կամ երկրորդ տարբերակը չընդունելի է, խաչը ձեռքին, սև այդ ագրավները սկսում են խաչակնքել զինվորներին։ Եվ Շուշի վանքում ինչ գործ ունեին այդ, որ նրանց ռմբակոծեցին։ Շուշիի վանքը դա հավատացյալների աղոթելու տեղ է, ոչ թե զինվորների, դուրս է գալիս, ինչպես իսրայելցիներն էին արաբների նամազի ժամանակ զենքերը կողանում և նրանց ռմբակոծում, նույնը այժմ խաչակնքվելուց պետք է կատարվի հայ զինվորի հետ։ Սա որ օրենքով է, Հայաստանի որ օրենքով է ընդունվել, որ պետք է զինվորը չոքի հոգևորականի առաջ և հոգևորական այդ հոմոսեքսուալիստը ձեռքը դնի նրա վրա, գլխի վրա և սկսի աղոթել, և որ հայ զինվորի, հայ երիտասարդի, հայ մարդու գլխի վրա
ձեռք կարող է դնել միայն իր ծնողը, ուրիշ ոչ ոք։ Սա հայտարարություն է։ Եվ եթե որևէ մի քրիստոնյա թե մուսուլման նշանակություն չունի, կարողանա ինձ հաղթել, որ կա Աստված երկնքում, ապա ես ինձ կգնդակահարեմ, իսկ ցանկացածին կմերկացնեմ, որ այդպիսի բան չկա երկնքում։ Մենք ազգ ենք, մենք ունենք մեր մարդ Աստվածները, որոնք մահացել են, հանձինս, հայայի հանձինս, որին դուք գիտեք, Միհերը և այլն, և նրանք են մարդ Աստվածները, ինչպես մարդ Աստվածների համար Ամերիկա մայս ցամաքի հնդիկները մահացան, բայց չընդունեցին քրիստոնեությունը, նրանց խաչում էին անգլիացիք, բայց նրանք ասացին, մեր Աստվածը իրոք մարդ է, հայն է, հայան է, մենք փայտին և քարին չենք հավատում։ Իսկ այսօր ռմբակոծում են Շուշի վանքը, և այնտեղ տեր-տեր կոչվածը ձեռքը դրել է հայ արծիվ զինվորի գլխին և նրան աղոթում է։ ԱԱՑ-ի առեղծվածի մասին արդեն խոսեցինք, և առաջին ԱԱՑ-ի առեղծվածը նաև նա է, որ նորից շպիոն էր գտել Նիկոլը։ Նիկոլը հողերը հանձնելու համար նույնիսկ 2 միլիոն հայ ազգին ասելու է, որ դուք լավ չկրվեցիք, դուք չպայքարեցիք ինձ հետ, որ Սերժից ու Ռոբից փողերը վերցնեմ, զենք գնեմ, այս հին զենքերով էր, ինչպես Նարիմանով Սերժն էր ասում 16 թվականին, և մեղքը գցելու է բոլորի վրա, բացի իրեն, բայց հողերը ինքն է պայմանավորվել հանձնել, դրա համար ոչ մի առաջ խաղացում հայ զորքի չկա։ Թուրքիան պատերազմի մեջ, եթե Թուրքիան պատերազմի մեջ է և ռմբակոծվել է Հայաստանի նախ հուլիսին Տավուշի մարզը, այժմ Կապանը և Աբովյանում մի քանի անօթաչու թռչող սարքեր են եղել, ապա Ռուսաստանը կամ մեր գործ ընկերն է, կամ ռուսական բազան պետք է ռադանել Հայաստանից։ Սիրական տերորիստներ, եթե սիրական տերորիստներ կան, Բաշար Ասադն էլ հայ զինվորների, որոնք Սիրիայում պատերազմում են, և նույնիսկ արաբներ, առաջարկել էր։ Նույնը կան վարձու եվրոպական զինվորներ, բարձր պատրաստակամության, որոնք գումարի դիմաց կարող են ցանկացած միջավայրում կռվել, ինչ է Նիկոլը 18-20 տարեկաններին տանում ռազմաճակատ։ Ռուսաստանի ոչ օգնելի հապկի անդամ Հայաստանի Հանրապետությունը։ Նիկոլը այստեղ հապկին և Ռուսաստանին մերկացնելու համար պետք է ասեր, որ հարվածում են արդեն Հայաստանի սահմանին, և տեսնեին Հապկը կամ Ռուսաստանը ինչ կատարեին, որոնք մինչ օրս ոչինչ չեն կատարել, բայց Հապկի անդամ Բելարուսը կատարում է իր նորից սրիկայությունները։ Ռոբերտ Քոչայան Սերժ Սարգսյանի հայտնվել է Արցախում, սա լավ է թե վատ։ Նրանք արցախցի են և եղել են ղեկավարներ, այսպես թե այնպես նրանք պետք է այդ օրերին լինեին այնտեղ։ Բայց այստեղ Նիկոլը այս ալիբին օգտագործեց, իբր նրանք Վիտալի Բալասանյանի հետ ուզում էին հող վաճառել, բայց այսօր պետության գլուխը դու ես, կամ դու պետք է հող վաճառես, կամ դու պետք է արտահայտես, որ դու Սերժ Սարգսյանի ստրուկն ես և միասին եք հողը վաճառում։ Նիկոլը չի հասկանում, որ իր ճակատագիրը կախված է իր մի փոքրիկ սխալից և իր ընտանիքի ճակատագիրը։ Վիտալի Բալասանյանի Լելե թեփեն գրավելը համարենք դա ճիշտ թե դավաճան լինելը։ Եթե Վիտալի Բալասանյանը Սերժ Նարիմանովի հանձնած Լելե թեփեն գրավում է, ապա որտեղ է նրա դավաճանությունը։ Ես նորից կրկնեմ, Վիտալի Բալասանյանը իմ աչքի լույսը չէ,
Եվ նրան պետք է նաև սասնածրերի այդ գործի համար մի քիչ թափ տալ եւ իմանալ ճշմարտությունը կամ փակել ընմիշտ։ Բայց այստեղ դավաճանը իրականում Նիկոլ Փաշինյանն է։ Ամբողջ հայ ազգը, նույնիսկ Ամերիկայից մի տղա 100 000 դոլար տուն չի գնում, ուղարկում է հայ զինվորին, բայց Աննա Հակոբյանի ֆոնդը լրության մեջ է մինչ այսօր։ Ինչի համար է այդ ֆոնդը ստեղծված, երբ որ երկիրը գտնվում է պատերազմի մեջ։ Եվ հենց այս պունկտի վրա նկարներ չտեղադրեմ, որովհետև կարելի ասել հավես էլ չունենք այս օրերին։ Այդ երիտասարդը, որը 100 000 դոլար իր տան համար հավաքել է, կամ այդ երիտասարդը իրոք հիմար է, ոչ ազգասեր, կամ այդ երիտասարդը ընտանյոք հանդերձ Նիկոլի կազմակերպածն է, որպեսզի ամբողջ աշխարհի հայերը որները բաց մնար եւ ինչ ունեն, ինչ ունեն, վաճառեն, ուղարկեն, որ ինքը դրանից հետո կարողանար լավ հեռանալ Հայաստանից։ Դա նախորդ միգուցե 1-2 տարի առաջվա ֆիլմերում ունեմ, որ Նիկոլի հիմնական նշանակումը նա է, որպեսզի հայերին աղքատեսնի աշխարհով մեկ, բացի դա նաև հայ Լևոնի, Ռոբերտի, Սերժի ժամանակ հարստացածներին, որոնք նրանց փայատերերն էին, այսինքն նրանց գումարներն էր հիմնականում գողացած գումարները Լևոնի, Սերժի, Ռոբերտի, բայց օրինակի համար Լֆիկը կամ Դոդի Գագոն, դրանք Լևոնի լվացքատներն են։ Բացի դա, որ նրանք Լևոնին տվել են Լևոնի գողացածը եւ աշխատեցրել այդ հիմնարկները, նրանք դրանից ունեին մի 5-10%։ Հենց Նիկոլի նպատակն է Լևոնի նշանակելով Սորոսին, դաբրո տալով Նիկոլի համար նա, որպեսի այդ Դոդի Գագո, Լֆիկներ եւ այլն դրանք էլ խուզվեին, հայը մնար ընդարապես ворը բաց, դատարկ, առանց գումարի, ինչպես Հայաստանի 90%-ն է։ Ահա եւ ինչու Աննա Հակոբյանի ֆոնդը չի աշխատում եւ նմանատիպ երիտասարդներ, որ տուն չի գնում, փող է ուղարկում եւ այլն, դրանք բոլորը կազմակերպված են։ Կա նաեւ մի ոստիկան, որը խոսում է, ժամանակ չկար դրա նկարը գտնել դնելու, որ Նիկոլին ասի այսպես արա, այնպես արա եւ խուլիգանական լեզով հիմնականում խոսում է, դրանք բոլորը Դնովի, Նիկոլի կոմից կազմակերպված մարդիկ են, որ Նիկոլի հետևը փրկեն սևաբանելով մյուսներին։ Հայ զինվորը մահանում է, ծաղիկների գնի աճ է կատարվում Հայաստանում, սա արդեն գնդակահարության հոդված է։ Արցախի քաղաքների ավիրում եւ լռություն։ Սա ինչ է նշանակում։ Ստեփանակերտը եւ այլ քաղաքներ ռմբակոծում են։ Արցախի բնակչությունը հեռանում է։ Կանայք երեխաներին տղամարդիկ վերցնում, փախչում են Հայաստան, բայց չեն վերադառնում Արցախ։ Այսինքն այստեղ նույնպես կա դավադրություն։ Հայերը չպետք է Ռուսաստանի տված հզոր զենքերը օգտագործեն հեռահար, նույնիսկ դեկուս Բաքու ռմբակոծեն նավթատարը կամ նաև այդ բասեինը ջրատար, բայց ադրբեջանցիք պետք է ռմբակոծեն եւ հայերը աշխարհին ասեն, որ տեսեք ռմբակոծեցին, տեսեք ռմբակոծելու համար ոչ մի արտասահմանցու պետքն էլ չէ, որ ձեր Հայաստանը, ոչ էլ ձեր թշնամի Ադրբեջանը։ Նրանք ամեն մեկը ունի իր դարդը, իր գործը, իր հաճույքը։ Այսինքն այստեղ կատարվում է նա, որ Հայաստանի բնակչությունը Հայաստանում ավելանում է, Արցախի բնակչության մեծ մասը փախչում է եւ այնտեղ կատարվում է մորդ եւ ամբողջությամբ Արցախն է հանձնվում ազերիներին։ Իսկ եթե կանայք երեխաները մտնում էին ազերին, մտնում էր Արցախ ըստ Նիկոլի ծախած ծրագրի, ապա ազերին
դա տապարտվում էր նրա համար, որ մեր ումանուկ բոլորին կոտորել է, քանի որ ազերին մեր ումանուկ բոլորին պետք է կոտորեր, դրա համար հայերը նույնիսկ զինվորականները լռում են, ավերվում է հայկական Ստեփանակերտը եւ այլ քաղաքներ, որպիսի բնակիչների մի մասը հեռանա Հայաստան, որպիսի Արցախը հանձնելուց քիչ զոհեր լինեն այդտեղ։ Ահա թե ինչն է պատճառը, որ Արցախի քաղաքները ավերում են եւ մենք լուր ենք։ Նիկոլա հայտարարում է զորակոչվեն երկու տարվա զորացրվածները։ Ինչ է նշանակում երկու տարվա զորացրվածները։ Նիկոլա ոչնչացնում է նաև հայ գենաֆոնդը։ Սեֆիլյանի 1000 հոգուց բաղկացած բանակը չի կանչվում։ Սեֆիլյանը պատրաստ սպասում է, բայց նրան չեն կանչում, բայց Նիկոլը զորակոչ է անում երկու տարվա զորացրվածներին։ Սա արդեն համաշխարային չափերի Նիկոլի գենաֆոնդը Հայաստանը վերացնելու ծրագիրն է, դրա համար Նիկոլին հենց այս արտահայտության համար պետք է նաև գնդակահարության հոդվածով վերացնել։ Ինչ էր նշանակում, ինչու է միայն դրանց, երբ որ 1000 հոգեանոց բանակով Սեֆիլյանը սպասում է դրան։ Ինչու չի արտասահմանյան պետություններին տրվում Սուի 25-ի ինքնաթիռին թուրքական F-16-ի ռմբակոծությունը, որով նա նաև մեր օտաչուն մահացավ։ Որն է պատճառը, որ պահվում է այդ փաստաթղթերը։ Միգուցե երկու օր հետո էլ Նիկոլը կասի, դան հետացավ, ունեինք նոր լրտես, որ ԱԱՑ-ից դա գողացավ տարավ։ Այսինքն մենք որպեսի լինենք ՉՄՕ-ի դեպքում։ Այս մասին խոսեցինք, արցախցիք իրենց ընտանիքները բերում են և մնում Հայաստանում։ Հայաստանի Հանրապետությունը ռմբակոծում է և հապկու գործընկերները լոր են։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է նա, որ ոչ մի Ռուսաստան-Հայաստան պայմանագիր էլ չկա։ Եթե Ռուսաստանին վտանգ լինի, Հայաստանը պետք է օգնի, եթե Հայաստանին վտանգ լինի, ադրբեջանցիք էլ, հայերն էլ, ռուսների բարեկամներն են, եղբայրներն են։ Այստեղ անդրադառնանք նրան, որտեղից են եկել Ադրբեջան կոչված նաև թուրքերը, Ալտայի մարզից, երկրամասից, որտեղից են առաջ եկել ռուսները, եվրոպական մի քանի ցեղերի, լեհերի, շվեդների և թաթար մոգոլների հետ ինկուբացիա լինելուց հետո։ Այսինքն նրանք նույնպես նույն ցեղախումն են, ինչ որ թուրքերը, և մենք նրանցից լավ բան իրավունք չունենք սպասելու, և նրանք լավ բան չեն էլ անելու հայերի համար։ Լուկաշենկոն օտաչը ուղարկում Ադրբեջան, բայց Նիկոլը այդ մասին հայտարարություն չի անում։ Վրաստանը տուպիկ է ստեղծում Հայաստանի համար, նորից Նիկոլը համաշխարային կազմագերպություններին չի դիմում, որ Վրաստանը կատարում է միակողմանի ազգակործան գենոցիդ, որի մասնակիցն է նաև Վրաստանը։ Ինչից է վախենում Նիկոլը, այսպես թե այնպես, եթե Հայաստանը կործանվի, Վրաստանը այդտեղ նաև շահող կողմ է։ Ազգային ժողովը օրենք է ստեղծում չխոսելու համար, այսինքն մենք հողերը վաճառելու ենք, Նիկոլ Փաշինյանը, և մենք հայերի աննասունի տեղ ենք դրել, իսկ դուք չպետք է խոսեք, եթե խոսեք դատվելու եք կամ գումարել չունեն հայաստանցիք, որ միլիոններ վճարեն, այսինքն ներքին գենոցիդ։ Նիկոլը Արցախում է ստեղծում փախուստի գենոցիդ, որպեսի ազերիների դիմակը չպատրվի ավելի հզոր, այսինքն Արցախի տղամարդիկ իրենց ընտանիքները բերում են մնալով, որ ասեն փրկվեցին կոտորածից, իսկ Հայաստանում Նիկոլը ստեղծում է ԱԺ-ի միջոցով օրենք չխոսելու,
Այսինքն մենք վաճառում ենք Արցախը, հետագայում վաճառելու ենք նաև Հայաստան, դուք պետք է չխոսեք։ Իսկ խնդրեմ, այսքանին փրկել ենք եւ Լեռնային Ղարաբաղից բերել Հայաստան։ Արդերկրի հայերը ընդհանրապես իրավունք չունեն օգնելու Հայաստանի Հանրապետությունը։ Ինչու այժմ նշեմ։ Լևոն Տեր-Պետրոսյան, մինչև Նիկոլին չասեմ, Սերժ Սարգսյան, այդ երեք ղեկավարների բանդաները, հանքերից և մնացածը, այժմ ամբողջական գումարը կազմում է 198 միլիարդ դոլար, եթե գողացել են, 20 միլիարդ դոլարը, դա ոչնչություն էր դրա կողմը, որպեսզի նրանք վճարեին և Հայաստան այսօր պատվով դուրս գար այս պատերազմից, բայց ինչու են նրանք մինչև վերջին կոպեկի վրա դողում։ Միգուցե նրանք հայ չեն և լրտեսներ են։ Եթե հարցնում եք ինձ, ապա այդ երեքն էլ օտարերկրյալ լրտեսներ են, և լրտեսը կյանքում չի կարող լինել հայ կամ հայանպաստ որևէ քայլ կատարել։ Այսինքն, եթե ձեր Նիկոլ Փաշինյանը իրոք հայ է և հեղափոխություններ նրան ընտրել, նա պետք է երեքին էլ վերացներ և նրանց ունեցվածքը և բոլոր դրանց ունեցվածքը բռնագրավեր, այսօր ունենար ամենից քիչ 120 միլիարդ դոլար, տա ռսի, թե չինացու, թե այլ երկրի ճակատով գներ այնպիսի զենքեր, որ այսօր Բաքվում հայերը հանգստանային արդեն, իսկ հայ զինվորը ընդհանրապես նույնիսկ մի փոքր վնասվածք էլ չստանար։ Հայ միլիարդատերները լուր են, սա լավ է թե վատ։ Եթե դուք բացի մի երկու ամերիկյան միլիարդատիրոջ մնացած Ռուսաստանում և Հայաստանի միլիարդատերերին դիտարկում եք, ապա նրանք բոլորը ձեր սիրելի թուրքաջհուդ, մասոն, ԿԳԲ-ի և Մասադի գործակալ Լևոն Տեր-Պետրոսյանի լվացքատներն են։ Դրա համար նրանք ոչ մի գումար էլ չեն տալու Հայաստանին։ Բրուքսելի որոշումը դա լավ էր թե վատ։ Դա շատ լավ էր մեզ համար, քանի որ երկու ամիս ժամանակ են տվել, եթե մենք իրոք խելացի ազգ ենք և պատրաստ ենք և մեր մեջ չկան լրտեսներ, ապա մենք կհասնենք Բաքու։ Եթե ոչ, մենք կորցնելով նույնիսկ 10 մետր օղ դեպի Արցախ, մենք հետագայում կորցնելու ենք ամբողջ Հայաստանը, ոչ թե Զանգեզուր, Արցախ, Նախիջևան ենք կորցրել, այլ ամբողջ Հայաստանը։ Սա հայերիս լինելու չլինելու հարցն է։ Եվ այսօր լրել երկու կողմն էլ անհասկանալ է, լրում են համ հայերը և լրում են ադրբեջանցիք։ Ադրբեջանցիք նորից հարձակվում են, երբ որ պետք է լիներ զինադադար, բայց հայերը այս մասին լրում են։ Որքան կարելի է հիմարի դերում խաղալ, երբ որ գիտես դեմդ գայլ է կան, չի կարելի, որ քեզ դնես ոչխարի տեղ, առոծը պետք է իրեն դնի առոծի տեղ։ Ոչ մի պաշտոնյա մինչ օրս, բացի ռուսները, արտասահմանցիք չեն խոսել Հայաստանի էթնիկ հողի մասին, որ դա հայկական էթնիկ հող է, և մենք կռվում ենք մեր էթնիկ հողում բնակվող մեր հայերի և մեր էթնիկ հողի համար։ Եթե կա այլ երկիր, որը առանց հողի կարող է մնալ, ապա մենք կարող ենք առանց հողի մնալ։ Իսկ եթե հողն է, որտեղ պետք է բնակվի մարդ արարածը երկիր մոլորակում, և մենք մեր ստեղծված, և որ մենք ստեղծվել ենք այդ հողում, մեր էթնիկ հողում ենք բնակում, և մեր էթնիկ հողն ենք ազատագրում, ուրեմն աշխարհը և ՄԱԿ-ը ոչ մի օրենք չպետք է ընդունի այդ մասին, և պետք է լռի, քանի որ
Մակը որտեղ որ գտնվում է, հենց դա գենոցիդ կատարված երկիր է։ Մակը իրավունք չունի գտնվելու այն երկրում, հատկապես Նյու Յորքում, որտեղ կատարվել է հնդկացիների, հնդիկների, ամերիկյան հնդիկների, այդ կարմիր մայր ցամաքի հնդիկների գենոցիդը, ցեղասպանությունը։ Նիկոլի Առասվածը սրանով ավարտվում է, եւ ով է Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը Սերժ Նարիմանովին, երբ որ Սերժ Նարիմանովը հրաժարվեց, որ պետք է նաև վարչապետ լինի, բայց հող չպետք է հասնի, նրան նորից կրկնեմ, Ռուսաստանից և Սորոսականները, երկուսն էլ անգլիական ճյուղ են և աշխարհի տեր Անգլիան, հրամայեցին, որպիսի հանձնի այնպիսի մարդու, որը հող կհանձնի։ Դրան պատրաստ էր նաև Կարեն Կարապետյանը, որը նույնպես խելացի խիտրի անձնավորություն լինելով, Սերժիկի նման մի 5 տարի ոչինչ էլ չեր անելու, այլ ավել էր սնընկացնելու միայն Հայաստանը, Սորոսականները առաջարկեցին իրենց անձնավորությանը և Ռուսաստանը չկարողացավ մերժել։ Ահա թե ով է Նիկոլը, և Նիկոլը իրեն տրված հրահանգները կատարում է լկտիաբար հայերին հայոյելով, որ մի մասը լրտեսեք, որ ում ուզեմ նա պետք է գնա առաջին գից, որ տարեսները չպետք է գնան, որ պետք է կատարեմ հայ երիտասարդների ոչնչացում, որ դուք այլևս չաճեք աշխարհի երեսին և այլն, այդ ամենը խոսում է նրա մասին, որ մենք որքան էլ թշնամի, որքան էլ մենք լրտեսման գանք Հայաստանում, առաջի լրտեսը Նիկոլի հայրիկները և հենց Նիկոլն ինքն է հանդիսանում, պլյուս դրան ազգային ժողովը և մնացած բոլոր մինիստրները, որին Նիկոլը նշանակել։ Այժմ Նիկոլի նշանակած առողջապահության մինիստրի մասին։ Ստեփանակերտից ֆիլմ են հրատարակում, որտեղ զինվորները գոռում են ցավից, չկա ցավազեր կող։ Բայց Նիկոլի ենթակա այդ թավշա առողջապահության մինիստրը իբր կա կորոնավիրուս և կորոնավիրուսի համար 6 միլիոնի դեղորայք է գնում, որով հայի գենաֆոնդը նույնպես ոչնչացնելու է։ Կրկնեմ, ոչ մեկը չընդունեք այդ դեղամիջոցը, նույնիսկ չգնաք ստուգվելու, այդ ձեր լեզվին կամ կտացակն է, որտեղ ոնց ստուգում են, դա հենց ինքը ձեր գենը վերացնում է։ Ոչ մի անգամ չգնաք այդ համաշխարային սրիկայությանը և որպիսի հայերին նույնպես այդ ձևով, ինչպես աշխարհի բնակչությունն են փորձում վերացնել, ձեզ նույնպես վերացնեն։ Այսօր Խլղացյանը հրատարակում է այսպիսի բանը. Հայաստանի Հանրապետության այսօր Հայաստանի Հանրապետությունը այսօր հրաժարվեց Արևմուտքի մաս Եվրամիության և ՆԱՏՕ-ի անդամ դառնալու առաջարկից, մնալով ռուս-թուրքական ԵԱՏՄ հապք թակարդում։ Ինչ է սա նշանակում։ Տարբերություն չկա Հայաստանը որտեղ է գտնվում։ Պարոն Խզմալյան, հապկում թե ՆԱՏՕ-ում։ Հունաստանը նույնպես գտնվում է ՆԱՏՕ-ում և այսօր Հունաստանը Թուրքիայի կողմից նույնպես կարող է ոչնչանալ։ Երկրորդը, Եվրամիության անդամ բոլոր երկրները հավասար չեն և Եվրամիության հարուստ երկրները մյուս երկրներին ծաղր ու ծանակի են ենթարկում։ Նշանակություն չունի որտեղ լինել, միայն մեկ բան պետք է կատարվեր, Լևոնին վերացնել, նորից կրկնություն չլինի, Սովետական Միությունից մնացած գործարաններով, ֆաբրիկաներով Հայաստանը հասցնել կատարյալ իրավիճակի և հայի խելքով ստեղծել այնպիսի զենքեր, որ այսօր աշխարհը հուսարձապի մեջ լիներ, ոչ թե Թուրքիան կամ Ադրբեջանը։ Եվ նորից այսօր լրտեսների պատճառով գտնվում ենք ողորմելի վիճակում։ Նիկոլ Փաշինյանը կրում է կորոնավիրուսի դեպքում անընդհատ այս պատերազմական օրերին այս դիմակը։ Այս դիմակը
կրող բոլոր այն պետությունների ղեկավարները, որոնք կրում են, դրանք անգլիական առաջի, երկրորդ, երրորդ Չարասյան լրտեսներ են, որոնք կատարում են այդ հրահանգը իբր կա կորոնավիրուս և իրենց երկրի բնակչությանը ստիպողաբար վերացնելու են։ Եվ այսօր այս սրիկան պատերազմական այս իրավիճակում նույնպես կրում է դիմակ և վատը որն է, որ ևս 54 զո և վարչապետի հերթական ոտանավորը։ Եթե դուք ոտանավոր գրող եք նշանակել պատերազմական իրավիճակում գլխավոր հրամանատարին, ապա նաև այն ժամանակ 90-ականներին ԿԳԲ-ի և այլ բարձր պաշտոնների եք նշանակել այն գնդակ Վանո Սիրադեյանին, ապա այդպիսի երկիր էլ պետք է ունենաք, սիրելի հայեր։ Ինչու է միայն Զատուրինը և ուրիշներ արտահայտվում, որ դա հայկական էթնիկով է և ոչ մի հայ պաշտոնյա, ոչ մի արտասամանյան և ոչ մի միջազգային կառույցում չի հայտարարել, որ դա էթնիկ մեր հողն է։ Իսկ էթնոս ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ տվյալ հողի, տվյալ ստորգետնյա ջրի և մեր գենը նույնն են։ Այսինքն մենք առաջացել ենք այդ հողում և պետք է բնակվենք այդ հողում, չկա այլ տարբերակ, ոչ ոք այդ մասին չի շեշտում։ Լոպեները առաջ հրթիռային հարված են հասցրել Կապան քաղաքին, կան զոհեր և վիրավորներ, Արծրուն Հովանիսյան։ Նիկոլ Փաշինյան, դու դիմել ես ՀԱՊԿ-ին և ինչ է այսօր կատարվում ՀԱՊԿ-ում կամ մեր գործընկեր Ռուսաստանը ինչ որոշում է ընդունել, երբ որ արդեն ռմբակոծում է Կապան քաղաքը, երբ որ պետք է լիներ այդ հանգստի թե ինչի ժամը։ Ահա խնդրեմ, այս ֆիլմից մի փոքր կադր եմ ներկայացնում, երբ որ զինվորներին բերել են աղոթելու, զինվորներին սովորացնելու ռազմական տակտիկա, տեխնոլոգիայի փոխարեն բերել են և այս երիտասարդ վանականը իր գոմոսեքսուալիստ կեցվածքով պետք է հայ զինվորներին աղոթի ձեռքը դնի գլխներին և ուղարկի օր կործանման, վերջ տվեք այս խեղկատակ լկտի, բար չեմ գտնում ասելը։ Ահա այն պահը, երբ որ Նիկոլ Փաշինյանը գիշերը նստած զանգում էր, որպեսի առավոտյան արդարեսներ և փրկեր իր հետևը, որ ինքը չի հողերը հանձնելու, այլ կա ինչ-որ մեկը, և բոլորը փախչում են կամ Ամերիկա, կամ բոլորը հետո անհետ կորացան, այդ մասին մոռացան, արդեն հողերը տվեց, Նիկոլը խաղում է նաև հայ ազգի հիշողության վրա դրանով։ Խնդրեմ, այս մասին արդեն մենք դիտարկել ենք, այժմ այս երիտասարդի մասին, ով է նա։ Եթե Վիկիպեդիան ուսումնասիրում ենք, որ նրա մասին այդքան էլ շատ մենք տեղեկություն չունենք, դուրս է գալիս ինտելիգենտ անձնավորություն, որը պետք է հրաժարվի նույնիսկ Նիկոլից և ամեն ինչից Արցախի ժողովրդին փրկելու համար։ Իսկ եթե նա գնաց Նիկոլական քայլերով և Նիկոլը չէ այսօր որոշողը, որոշողը ինքն է, քանի որ ինքն է հանդիսանում չճանաչված այդ հանրապետության ղեկավարը, ապա ինքը պետք է որոշի առաջ անցում, իսկ Հայաստանը պետք է օգնի կամ չպետք է օգնի, իսկ Հայաստանը եթե չի օգնում, Նիկոլը անմիջապես դառնում է ազգադավ, ինքը պետք է որոշվի հանձնվել թե առաջ շարժվել։ Այսօր ոչ թե Նիկոլն է այս ճակատամարտի գլխավոր հրամանատարը, այլ այս երիտասարդն է, Արայիկ Հարությունյանը։ Այսինքն նա պետք է ինքը կողմնորոշվի, ինքը ինչ է որոշում, փրկում է Արցախի ժողովրդին, առաջ է շարժում նոր հողեր վերցնելով, թե Նիկոլի նման հող է հանձնում և վերջում նույն ճակատագրին է
արժանանալը։ Իմ կարծիքով սա բավականին խելք ունի և հասկանում է իրոք իրադրությունը և պետք է այստեղ Հայաստանի այդ կեղծ ղեկավարությանը ուղարկի գրողի ծոցը և հայ զինվորականները կատարեն իրենց առաքելությունը, կամ առաջ, կամ կանգնած մահ, չկա այլ ճանապարհ։ Այժմ այս նկարի վրա կանգ առնենք և մի քանի ձեր հարցերին պատասխանեմ։ Բուրգերի ֆիլմը պատրաստ սպասում է այն պահին, երբ որ Անգլիան կկատարի իր ամենակեղտոտ քայլը մեր ազգի նկատմամբ, և այդ դեպքում դա կհրատարակվի։ Այժմ, եթե Հայաստանում կան առողջ երիտասարդներ, առողջ մարդիկ, պլակատներով գնում են անգլիական դեսպանատան առաջ, գրված այսպիսի արտահայտություն. Ահա դեսպանատան դիմաց այսպիսի պլակատներով և նաև այս գրությանը անգլերեն թարգմանած և որը ես կարող եմ հայերեն տարբերակը ստուգել, հաղորդել նրանց թեկուս հենց միայն իմ անունից և նրանց ցեխը կոխելով անգլացիներին, աշխարհի առաջ նրանց դիմակը պատրելով, ամեն ինչ կդրվի իր տեղը, և կստվի կրոնները, և կստվի բուրգերը, և աշխարհում ամեն ինչ, և եթե բացի Անգլիան ուրիշ ազգ ունենա, որը այսօր ոչ ոք չունի, տեզերքի գաղտնիքները, ինչպես Պուտինն է ասում, ֆունդամենտալ նաուկան, ապա Անգլիայի վիճակը կդառնա ոչ երանելի։ Հայաստանի թշնամին, մենք հայերս գիտենք, որ Անգլիայի թագավորն է թուրքերին Միվարքյան, թուրքերին բերել և բնակեցրել մեր հայրենիքում, մեր էթնիկ հողում։ Այսօր և ընդհանրապես հայազգի բոլոր դժբախտությունների և ցեղասպանությունների պատվիրատուն Անգլիան է։ Հայես Անգլիայից առաջ եղել ենք աշխարհը հսկողը և միայն ազնի և բարի ձևով ենք դա արել, օգնելով կործանվող ազգերին և ցեղերին։ Այսօր Անգլիան վերացնում է մի ազգի, որը քաղաքակրթության օրանն է և փոխարինում է լկտի անուղեղ թուրքերով։ Թագավորի կամ թագուհու առաքելությունը կայանում է նրա ազնվության մեջ։ Ավելի լավ է թագավոր դարձած Անգլիա ազգը հայ ազգի հետ կրվելով վերասնի հայերիս, քան անգլիական փնթի վարժեցած շուն թուրքերը։ Մենք չենք լրի և ունենք նաև ալիբի։ Այդ ամենը կարող եք ներկայացնել իմ անունից, ես կարող եմ իմ անունից ներկայացնել, և պետք է այդ լկտի ազգը հասկանա, որ մենք գիտենք, որ աշխարհի տերը իրենք են, և ոչ մի Պուտին, ոչ մի Ալիև, և ոչ մի Իրան կամ և այլն, դրանք բոլորը խաղեր են, սիրելի հայրենակիցներ, մենք պետք է ուժեղանայինք ներսում, և համարյա երևի զզվել է դիտել, իմ ամբողջ ֆիլմերում նշվում է Լևոնը կործանեց հայ արդյունաբերությունը։ Մենք պետք է ունենայինք արդյունաբերություն, գիտություն և այսօր աշխարհին ցույց տայինք բոլորին իրենց տեղը։ Եթե ցույց չես տալիս իրեն տեղը, ապա քեզ են ցույց տալիս քո տեղը։ Իսկ այսօր գլխավոր հրամանատար Անգլիան ինչ ասում են, նրանք այդ բոլորն էլ կատարում են։ Դրա համար մեռնել թե ապրել, եթե մեզ որոշել են սպանել, ապա ավել լավ է մենք մեզ հետ տանենք նաև 2-3 միլիոն թուրքեր։ Դրա համար միայն առաջ և դա է այն հնարավորությունը, որ կարող են նաև տալ հայի գոյատևմանը։ Իսկ հետ դարձի դեպքում մենք կորցնում ենք ամբողջ Հայաստանը։ Եվ այդ ամենին հանդերց առաջին հերթին պետք է փոխել այդ փողոցներում մեծացած լկտի և անվողնաշար և փնթի և բոլոր բացասական հատկանիշներով օժտված Նիկոլ Կոչվացին և դնել իրոք պատկառելի և ազնիվ հայ անձնավորություն և համախմբել այդ անձնավորության շորժը։ Իսկ Նիկոլի շորժը համախմբելով
դուք գնում եք կործանման, Նիկոլին միայն մնում է մկրատը ձեռքին, այն թելը կտրի և բոլորդ կործանվեք, իսկ իրեն թվում է ինքը թրջելու է արտասահման։ Այսքանով։